հասկանում եք, իրենք մեր նկատմամբ տարիներ շարունակ, ու տարուց ավել արդեն այս բռնություններով, այս ռեպրեսիաներով ոչ մի բան ասելու ոչ իրավունք ունեն, ոչ էլ ինչ որ բան կարողացել են հայտնաբերեն իրենց համար։ Դրա համար գնում են իմ եղբոր դաշտ, բայց իրենք չեն հասկանում, որ իմ եղբայրը ամեն ինչ արել է, իր ամբողջ ունեցվածքը այն ժամանակ նվիրել է բարեգործության։ Իմ եղբայրը մի մարզում միայնակ ավելի շատ ձայն է հավաքել, քան իրենց ամբողջ կուսակցությունը Փաշինյանի գլխավորությամբ։ Պարոն Կարապետյան, Այսինքն իրենք ինչ խոսելու բան ունեն։ Բան չունեն, դրա համար ինչ որ հանրապետական կուսակցություն ուզում են մեզ էլ տանեն այդ դաշտ, որ ինչ որ թեմա մեր շուրջը կարողանան արծարծեն կամ ինչ որ խոսույթներ։